Ողջույն 24-ի եթերում հետագիծն եմ ես Նարեկ Գալստյան, այս բան ես հյուրընկալել եմ ադրբեջանագետ պատմական գիտությունների տեխնացու Տաթև Հայրապետյանին, Տաթև ողջունում եմ եւ շնորհակալ եմ շատ հրավերս ընդունելու համար։ Վերջին օրվա քաղաքական այսպես իրադարձությունը, որը անընդհատ բուռն քննարկվում է, Նիկոլ Փաշինյանը վերջապես հրապարակեց ամբողջ բանակցային գործընթացը, որտեղ կար իմաստնավորի 19 թվականին նրված առաջարկի մասին ու անմիջապես հետևեցին դրանից հետո քննարկումները, դուք չգիտեմ, ծանոթացել եք, առիթ ունեցել եք կարդալու։ Ես կարդացել եմ, իրականում ամբողջ չի մասնակի է ու շատ տենց, այսպես ասած, ջոկողությամբ է ընտրված, բայց ես կարծում եմ, թեև կար այդ պահանջը հատկապես առաջին նախագահի ու եթե չեմ սխալվում, երրորդ նախագահի ինստիտուտը պնդում էին, որ հրապարակեն այդ բանակցային լուծումները, բայց այն մարդիկ, որոնք առհասարակ ոչ մի չեն հասկացել այդ բանակցային գործընթացից, որովհետև պարբերաբար մամուլում հայտնվել են լուծումներ ժամանակի ընթացքում Մադրիդյան սկզբունքները, Կազանյան թղթի հետ կապված, իսկ եթե մարդիկ դրանց ուսումնասիրությամբ չեն զբաղվել, չեն հետաքրքրվել եւ ուղղակի ասեկոսների մակարդակով են պատկերացնում այդ խնդիրը, դրանից հետո իրավիճակը չի փոխվելու, այսինքն կրկին մենք վերադառնում ենք այդ հին, որ ասում են, հին տներին ենք գնում, երբ որ Նիկոլ Փաշինյանի ջանքերով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը դառնում է հակամարտություն իր եւ նախկին իշխանությունների միջև։ Եվ այստեղ նաեւ ինքը օգտագործում է նախկին իշխանությունների կողմից եկող արդարացված կամ տարբեր հանգամանքներով պայմանավորված բողոքը իր գործողությունների հետ կապված ոչ միայն նախկին իշխանություններից։ Ես պնդում եմ, որ ինքը, քանի որ նաև 2009-19 ես եղել եմ այդ թիմում, բայց ոչինչ չի քննարկվել եւ չի խոսվել, դա լրիվ միանձնյա որոշումներ են կամ շատ նեղ շրջանակում կայացած որոշումներ, բայց այդ ամբողջում ինքը փաստացի նույն նախկին իշխանությունների մոտեցումները օգտագործում է Ալիևին մաքրելու համար, ստացվում է, որ Ադրբեջան ոչ մի կապ չուներ, իրենք իրանցով այդ հարցը պիտի լուծեն, չեն լուծեն։ Մոտեցումներին չի նկատի ունեն։ Դե նախկին իշխանությունների մոտեցումները, որ դու հրահրեցիր, պատրնակ լինում են դա ձևակերպումներ, ես դրանք պրոբլեմատիկ եմ համարում, որովհետև ի վերջո ես ունեմ դրական համոզում, որ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է իշխանությունից, բայց դրանից հետո ստեղծված իրավիճակին պետք է վերաբերվել այնպես, թե ինչպես են կարողանալու ճիշտ օգտագործել մեր ձեռքին եղած լծակներ ու չանել հայտարարություններ, որոնք կարող են ուղղվել մեր։ Դե հիմա տեսեք, այնուամենայնիվ, եթե մենք վերցնում ենք 19 թվականի վերջին փաստացի վերջին առաջարկը Մինսկի խմբի համանախագահության, այսինքն իրենք ասում են Լավրովի պլան եւ այլն, բայց դա Մինսկի խմբի համանախագահությունն է։ Երբ որ դու այդ դրան ոչ մի բան չես պատասխանում, չնայած իրենք ասում են մենք չենք մերժել, բայց նաեւ չեն հրապարակում իրենց պատասխանը։ Կարծես թե դրանով դու նաև հնարավորություն ես տալիս Ադրբեջանին դիմել միջազգային հանրությանը կամ ակտորներին, որ տեսեք ոչ մի կառուցողական գործընթաց տեղի չի ունենում։ Ուստի ես իմ հարցը լուծելու եմ ու գալիս է աշխարհակահական ինչ-որ բարենպաստ իրավիճակ, երբ որ Ռուսաստանը Ուկրաինայում իր առաջաբաները ունի, առաջնահերթությունները ունի, Թրամփն է եկել Միացյալ Նահանգներին, որ թքած ունի Հարավային Կովկասում, այն ժամանակ առնվազն թքած ունի Հարավային Կովկասում տեղի ունեցող իրադարձությունների վրա։ Սա ինքը իրանով ոչինչ չանելը նույնպես հրահրում է։ Բայց ես առավոտյան իմ սոցցանցերում տեղադրել էի, Նիկոլ Փաշինյանը դրա մասին շատ ուղիղ խոսել է այս տարվա օգոստոսի 23-ի հայտարարության մեջ, ի վերջո ինչ է ասում։ Ի վերջո ինչու մինչև 20 թվականի սեպտեմբերը Հայաստանի Հանրապետությունը մեր կառավարությունը ես ինքս չգնացինք զիջումների, ինչը 44-օրյա պատերազմից խուսափելու միակ տեսական հնարավորությունն էր։ Դրա առանցքային պատճառը այն էր, որ այդ զիջումների արդյունքում մեր ունեցած բոլոր սպառնալիքներ ու կախվածությունները մեծանալու էին անհամաչափորեն հանգեցնելով Հայաստանի անկախության ու պետականության կորստի։ Այսինքն այն, որ ինքը դա չի ընդունել ու գնացել է այլ ճանապարհով, ինքը դրա մասին արդեն խոսել է։ Ես ուզում եմ ասել, որ ինձ համար այդ դաշտ մտնելը ոչ մի էական բան չի փոխում, բացի հանրային դաշտը մաշեցնելուց որպես այդպեսին, որովհետև այդ քննարկման արդյունքում ծնված մեծագույն ճշմարտությունը անգամ չի օգնելու հետ բերել Լեռնային Ղարաբաղը, չի օգնելու հայերին այս պայծրությամբ վերադառնալ Լեռնային Ղարաբաղ, ինչ վերաբերում է Ալիևին, ինքը մաքսիմալ արդյունք է քաղել Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունից, թե պատերազմից առաջ, թե պատերազմի ընթացքում, թե պատերազմից հետո։ Բայց կողմնորոշված մարդկանց, որոնց որ Փաշինյանը ասում է, որ Ղարաբաղի 88 թվականից արդեն տրված էր Ադրբեջանին եւ այդ հարցի սկզբանը որոշված էր, չկողմնորոշված մարդկանց համար որոշակի փաստաթղթերը ցույց են տալիս, որ ոչ, Արցախը կարող էր մնալ հայկական։
Դուք կարծում եք, որ այն մարդը, որը իրեն հարց չի տալիս, ասում լավ, եթե 88-ից տրված էր, ինչի եղավ այս պատերազմը, այսինքն եթե 88-ից բոլորը բերում սկուտեղի վրա տալիս են, ինչի չի վերցում, այսինքն այդ բարձ տրամաբանական հարցը ինքը չի տալի, ինքը բացել է այդ փաստաթղթերը կարդալ ու այդ հարցերի։ Ես լավատես եմ։ Ահա, դուք չհանձնվող լավատես եք այդ հարցը։ Ես ուղղակի կարճ կուզեմ ամփոփել, որովհետև կարծում եմ մի հարց ունեմ այս թեմայով, նոր կամփոփեք էլի թույլտվությամբ։ 19 թվականին ոնց որ ինքներդ նշեցիք, դուք այդ թիմում էիք։ Ես հիշում եմ, որ 19 թվականին ակտիվ քննարկումներ են ընթանում, կարծեմ, եթե չեմ սխալվում, Էդմոն Մարուկյան այդ մասին խոսեց, թե ինչ եք բանակցում այս պահին, Զորաբ Մնացականը եկավ խորհրդարան, 19-20 թվականների մասին է խոսքը, այսինքն 19 թվական գծի կորոնավիրուսյան այդ առաջին շրջանը ու հետո պատերազմից հետո արդեն, եթե չեմ սխալվում, Իգոր Պապովն էր այն ժամանակ համանախագահ, հրապարակեց, որ եղել է առաջարկ ու առաջարկը Հայաստանյան իշխանությունները առնվազն ըստ արժանավուն չեն էլ քննարկել։ Թիմի ներսում անգամ ասեկոսների մակարդակով չկար խոսակցություն, որ ինչ որ համանախագահները նոր բան են առաջարկում։ Չէ, այդ թեման քննարկման որ առարկա որպես այդպեսին չի դարձել, այսինքն որ կար, ասեր գիտեք, այս լուծումը դրված է, այս խնդիրն է իմ առջև դրված, այդ թեման քննարկման առարկա չի դարձել, ավելին ես ուղղակի չեմ ուզում տենց նաև էթիկայից ելնել ոչ որ դետալների մեջ մտնեմ, բայց ինքս տարբեր հարցեր տվել եմ այն ժամանակ, որքան էլ շատերը ինձ դիտում են ավելի ինչ որ իբր ազգային գծի մեջ, բայց ես այն ժամանակ երբ ինքը անում էր հայտարարություններ, նույնիսկ ունեմ պատրաստած նյութեր, որ դա սրում է իրավիճակ Ադրբեջանի հետ կապված Մինտավուշի դեպքերը, հետո Արցախ, Հայաստանը եւ վերջ եւ այլն, այսինքն հրապարակային ես պահպանել եմ այդ թիմի ընդհանուր բան մթնոլորտը, բայց ներքին դիսկուրսներում ես այդ հարցերը տվել եմ, որում եւ արտգործ նախարարին եւ պաշտպանության նախարարին, թե արդյոք սա վտանգավոր չի եւ չի տանում ռիսկերի, բայց Մյունխենյան այդ բաները 7 տարի առաջ էր, սկզբունքները այսինքն այն ժամանակ ես նույնիսկ 30 տարեկան չկայի ու միշտ մտածում ես, որ բոլորը գիտեն ինչ-որ մի բան, որ դու չգիտես, հետո ժամանակը անցնում է, հասկանում ես, որ դա այդքան էլ այդպես չի, ցավոք սրտի Երանի այդպես լիներ, բայց այն ժամանակ այդ բանը կար իմ մեջ, որ ես միգուցե ինչ-որ բան չգիտեմ, ես ուղղակի նայում եմ արտաքին աղբյուրներ, բնականաբար իրենք ինձ շատ ավելի խելացի ու տեղեկացված են ու գիտեն ինչ են անում, ես ինչ-որ բան չեմ հասկանում։ Հետո արդեն հասկանում եմ։ Լավ, բայց մի բան ուղղակի ամփոփման տեսքով կարճ ասեմ, առհասարակ ինձ համար գոնե, որպես մարդ, որը զբաղվել է ուսումնասիրության առումով, որպես քաղաքացի, միակ ազնիվ կողմը մինչ օրս, որ կապ չունի դու իրենց դիրքորոշումը կիսում ես, չես կիսում, հակադրվում ես թե ոչ, բայց միակ ազնիվ կողմը, որ ի սկզբանե եղել է այս դիրքորոշման ու փոխզիջումային լուծման ու պահպանել է դա առաջին նախագահն է ու նրա կողմնակիցները։ Մնացած առումներով ինձ թվում է մանիպուլյացիան շատ մեծ է այս փուլում։ Գալով այս պահին վերջին էլի իրադարձություններից մեկին Bloomberg հեղինակավոր միջազգային պարբերականը հայտարարեց, որ Թուրքիան քննարկում է 6 ամսվա ընթացքում բացել Սառը պատերազմյան տարիներից փակված վերջին սահմանը, այն է հայ-թուրքական սահմանը։ Քանի որ այդ վերջին 6 ամիսները ընկնում են շատ ուղիղ նախընտրական ժամանակաշրջանի մեջ, կա արդյոք կամ իրավունք ունեմ ես արդյոք ողջամիտ կասկած հայտնելու, որ թե Թուրքիան եւ թե Ադրբեջանը, մանավանդ հաշվի առնելով, որ թուրքական ճակատում այսպես ուղղությամբ որևիցե զարգացումները անկարամշտապես պայմանավորվել է Բաքվի դերակատարությամբ կամ Բաքվի գործոնով, հա, կարող եմ այդպիսի ողջամիտ կասկած հայտնել, որ նախընտրական ժամանակաշրջանում Բաքուն եւ Անկարան որոշել են այլևս գործնական աջակցություն ցուցաբերել Նիկոլ Փաշինյանին խաղաղության թեզը, այսպես ասենք, ամրապնդելու եւ այն հայ ժողովրդին վաճառելու համար։ Դե եթե այդ աջակցությունը պիտի լինի սահմանի բացումը, թող բացեն սահմանը, այդ մեր պետության համար է պետք, բայց առհասարակ որքանով ես եմ տեղյակ տարբեր տեղերից եկող աղբյուրներով, իրենք ակնկալում են, որ այդ սահմանը բացվելու մինչև տարվա վերջ կամ գոնե երրորդ երկրների համար, ինչ պայմանավորվել են ամիսներ առաջ, թե 1 տարի առաջ, թե երբ, ու այդ առումով իրենք բավականին լուրջ հիասթափություն են ապրել Ֆիդանի հայտնի հայտարարությունից հետո, Ֆիդան չէ, հայո։ Ընդ որում ես ձեզ ասեմ, առաջին անգամն էր այս վերջին շրջանում, որ մեր երկրի արտգործ նախարարը ում անունը երևի խնդիրներ է առաջացնում բանակցային գործընթացում, տեղյակ չեմ այդ մասերով, բայց ինքը շատ արագ արձագանքեց, ինքը երբեք ոչ մի հայտարարություն տենց արագ չի արձագանքում, որովհետև իրենք այլ ակնկալիքներ ունեին ու փորձում էր էլի այդ տարբերակում մտնել, բայց առհասարակ Թուրքիա-Ադրբեջան սինխրոնիզացիան շատ ակտիվ է աշխատում եւ շարունակվելու է եւ ես չեմ կարծում, որ այդպիսի
հնարավորություն կտան ամեն դեպքում, բայց եթե պիտի սահմանը բացեն, թող բացեն։ Դրանից վնաս հաստատ չկա, չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը չընտրվի նորից փակելու են հետ։ Ուզում ասեմ, եթե կորա այդ առումով օգուտ բերի, թող օգուտ բերի։ Բայց համենայն դեպս մենք շատ ենք խոսել այս մասին, որ Ալիևը կարծես նախընտրական զինադադար է տվել Նիկոլ Փաշինյանին։ Ես ուզում եմ հասկանալ, գիտեք ինչ եմ ես հարցերը տալիս, որովհետև ուզում եմ հասկանալ մեր հասարակության վրա եկող տեղեկատվական գրոհի մասշտաբները, չնայած իրենք են ուրիշներին տեղեկատվական գրոհի մեջ մեղադրում ենք, դրա մասին կհասցնենք նույնպես խոսալ, բայց այս պահին ուզում եմ հասկանալ, թե ինչպիսի մասշտաբային ներգործություն է լինելու Հայաստանի հասարակության վրա։ Տեսեք, մի քանի հետաքրքիր բան եղավ, Ալիևը առհասարակ այս թվում ասենց 2-0 է փորձում խաղալ, մի կողմից օրինակ բայ Ցորենը տարանցիկ եկավ, տեսեք, առաջին անգամ պատմական Ցորենը մտավ Հայաստան, այս թեման է, մյուս կողմից նայում ես ադրբեջանական աղբյուրները, հասկանում ես, որ հստակ զավթողական ծրագրերը շարունակում են մշակվել վտանգավոր մասշտաբների հասնող, ես բարբերաբար ներկայացնում եմ դա իմ էջերում, ինչու, որովհետև մարդիկ տեղյակ չեն զուգահեռ իրականության մեջ, հիմնականում ադրբեջանալեզու այդ աղբյուրներում ընթացող զարգացումներ, բայց ֆանտաստիկ վտանգավոր բաներ են տեղի ունենում, այսինքն իրենք հավաքել են օրինակ 10-11-րդ դասան երեխաներին ու շարադրությունների մրցույթ են անում, ասում են ով ավելի լավ կգրի, որ Հայաստանը մեր պատմական հողն է։ Այս տրամաբանությամբ իրենք հսկայական, տեղեկատվական, քաղաքական արշավ են սկսել։ Ու սերունդ են պատրաստում։ Սերունդ են պատրաստում դրա համար, ընդ որում դա առավել ակտիվ մեկնարկեց այս տարվա նոյեմբերի 3-ի ելույթից հետո, այն ժամանակ էլ մենք կարծեմ հենց այդ օրը զրուցում էինք, ես ասացի, որ այնտեղ հստակ հրահանգ է իջեցվելու, այո, ամենօրյա մակարդակով սա կազմակերպում է, այսինքն կա այդ ցորենային բանը, ընդ որում ես ասում եմ, եթե մի օրում ինքը կարող է նույն տարանցիկ ճանապարհը փակի, այնիշ դնում այդ սերունդի ուղեղում, ինքը մի օրում դա չի փոխելու, ոչ մի մտադրություն չունի փոխելու։ Հիմա կոնկրետ Ադրբեջանի իր քաղաքականությամբ Հայաստանի Հանրապետության տարածքում փորձում է ստեղծել չակերտավոր կոնֆլիկտային տարածք է փորձում էր երկիրը դարձնել։ Ու ես ինչու եմ այդքան ահաբեկված ասում, որովհետև քանի դեռ դա պատումի ու խոսույթի մակարդակով է, մենք տեղ կարող ենք հենց մեր խելքով, մտքով, աշխատանքով կանխել։ Երբ Աստված մի արասե դա հասնի իրական ռազմական գործողություններ, տեղ արդեն կյանքեր են վճարվելու, կյանքով ենք, մարդկային կյանքերով ենք վճարելու, որ փորձենք կանխել այդ ամենը։ Դրա համար քանի կարող ենք կանխել խելքով, մտքով, եկեք անենք այդպես, եթե այդ ցանկությունն է, ներկայիս իշխանություն դա չի անելու, պարզ է։ Ինչ վերաբերում է Ալիևը կօգնի Փաշինյանին, թե չէ, ես ասել եմ մեր տարբեր զրույցներում, որ բնականաբար ադրբեջանական մամուլում նույն են փորձագետները, որ sense բան են ջերմ հարաբերություններ են հաստատել հայկական կողմի հետ։ Այդ նույն մարդիկ հենց ադրբեջանցի ներկայացուցիչները օրինակ շատ ուղիղ տեքստով ասում են, եթե Հայաստան իշխանություն փոխվի, պրոբլեմա լինելու գործընթացի համար։ Այսինքն շատ ուղիղ աջակցություն է լինելու եւ բոլոր այն մարդիկ, օրինակ տեսեք, վերջերս Արման Թաթոյանը ասուլիս ունեցավ, ես դրանից հետո տեսա, թե ադրբեջանական մեդիան իսկ ամենաուշադիր իրենք էին լսել Արման Թաթոյանի ասուլիսը, թե ինչպես սկսեցին ակտիվ արձագանքել ու ասել, որ նոր ռևանշիստներ են հայտնվում դաշտում եւ այլն։ Այսինքն այն, որ իրենք sense խոշորացուցով դիտում են Հայաստանի քաղաքական դաշտը ու չեն ուզում, որ ինչ որ մեկ է այստեղ խոսի բանակի հզորացման կամ չգիտեմ զարգացման կամ հնարավորությունների մասին, դա փաստ է։ Ու իրենք փորձել են այդ առումով բացառապես Նիկոլ Փաշինյանին աջակցել, բայց այստեղ կա հակառակ կողմը։ Իսկ կողմից Նիկոլ Փաշինյանը իրենց ափի մեջ է։ Այսինքն այնպես չի, որ իրենք մի բան ինչ են անում Նիկոլ Փաշինյանի սրտով, ինքը կարող է դրան դիմադրող ինչ որ քայլ անել։ Ինքը դա չի անելու, չի կարող անել։ Երբ եկեղեցու հետ կապված արշավը մի փոքր sense ակտիվ չէ, եղավ, այո։ Այդ ժամանակ եղավ Բայրամովի շատ հայտնի հարցազրույցը, որը փաստացի շանտաժ էր Նիկոլ Փաշինյանին, ասենց էս։ Ու այդ հարցազրույցը շատ ինտենսիվ տարածեց մեր հանրային դաշտում, դա նշանակում էր, որ եթե շարունակես քեզ այսպես պահել, մենք սկսելու ենք խոսել ու դու խնդրեմ ես ունենալու, օրինակ այդ առումով ավելի փոթորկում է հանրային դաշտը, այսինքն Նիկոլ Փաշինյանը Ադրբեջանի իշխանություններին գործոն է դարձրել Հայաստանի քաղաքական դաշտում։ Ես դա ցավով եմ արձանագրում, բայց դա այդպես է։ Որում դա ասում եք, բայց հանդարտ հիշում եմ, որ իրենք են մեղադրում բանավանդ անկախ լրատվամիջոցներին առումով, որ մի բերեք Ալիևյան խոսույթը մտցրեք Հայաստանյան օրակարգ, նայեք թե մենք ինչ ենք ասում, իսկ իրենք ինչ որ ասում են, ցավոք ասում են նորմալի։ Այսինքն, երբ որ օրինակ մեկը գա ձեր տանը, որ այն օրոքում անեք, վարպետի կանչեք, ասեք, ես պատ ուզում եմ քանդեմ, ասի մի քանդի, սա հիմնական պատը, ասես չէ, ես ուզում եմ քանդեմ, դու դες իմ ճուզողն ես, դաս այդ հիմնական պատը քանդես, ամբողջ տունը փլես։ Այսինքն, երբ որ խոսում ես ռիսկերից խոսում ես, որովհետև մտահոգ ես, որովհետև ուզում ես ապրես երկրում, որովհետև մտածում ես, որ մարդիկ պետք է ապրեն, մեծանան, զարգանան այս երկրում, այդ մտայնությամբ։ Ու եթե դա չի կանխվում այսօր, մենք կրկին կարող ենք ունենալ 20 թվականի
նման սեպտեմբերի 27, ունենալ նոյեմբերի 9, ու այս ամբողջի բացառման տրամաբանությունն է բերում խոսակցության։ Մեկ այլ հանգամանք, որ օրվա իշխանությունները կարծես թե անում են, հայաստանյան հասարակությունում թույլ տվեք այդ բառը օգտագործել, լվանում են Ալիևյան ռեժիմին իբրև հայ ժողովրդի նկատմամբ մեծագույն հանցագործություններ գործածների, ու ես անկեղծորեն իմ ականջներից դուրս չի գալի անդադ Բաքու այցելած այդ անձանց հետայցային ասուլիսը, որտեղ իրենք այնպիսի բառեր էին օգտագործում Ադրբեջանի, ասում են օրինակ Բաքվում որ քայլում ես, աչքերդ որ փակում ես, չես հասկանում որ Բաքվում ես թե Երևանում ես, բաներ են ընթանում, հասկանում եք, հումանիզացիա էր ընթանում, ոչ թե Ադրբեջանի ժողովրդի քավլիցի, այսինքն մենք ռասիստ չենք եւ ադրբեջանական ժողովրդի դեմ ատելությունն իրավունք չունենք քարոզելու, մենք խոսում ենք ադրբեջանական հանցագործ վարչակազմի գործողությունների հայաստանյան հումանիզացիայի մասին։ Կա այդ տպավորություն ձեր մոտ։ Միանշանակ, բայց դա իրականում այնպես չի, որ այդ մարդիկ իրենցով էին այդ մտքերը արտահայտում, դրանք Նիկոլ Փաշինյանի խոսույթներն են ամբողջությամբ, ինքը ճիշտ է փորձում է մի քիչ դիստանցավորվել, բայց դա հստակ իրականում է Արմեն Գրիգորյան, Հիկմետ Հաջիև գրասենյակների միջոցով, միջնորդներ չկան, այսինքն ինչ որ ամերիկյան կողմը դա իրականում է Հայաստանի կառավարության եւ ընդհանրապես պետությունների պետական բյուջեներից ընթացող փողերով, եւ դա կոնկրետ ուրիշներով, այսինքն դա կոնկրետ հստակ նպատակ ունեցող քաղաքականություն է ցույց տալ այդ իբրև ճակերտավոր մերձեցումը, բայց ինձ համար ուշագրավ է, որ այդ ընթացքում, որ իրենք Բաքվում էին ու իբր խաղաղության մասին կամուրջներ էին կառուցում, այդ նույն ընթացքում օրինակ այդ շարադրությունների մրցույթներ անցկացվում, ասենք մի քանի, չգիտեմ, գրասենյակ կամ փողոց են կողմ էլի, այսինքն եթե այդ ամբողջը կա, բայց դրան զուգահեռ կա այդ հստակ պետական համակարգը, բարձր որ պետական համակարգը Ադրբեջանի նման տոտալիտար, ինքը փաստացի տոտալիտարիզմի անց է, այդ պետության պարագայում հզոր բան է։ Մենք ասում եմ այդ մասշտաբները ինձ համար դա իրապես ցավալի է, որ այսքան փորձություններից հետո մենք Ադրբեջանի հայատյացության դրանով պայմանավորված ռիսկերի լրջությունը չենք ուզում պատկերացնել։ Մեզ թվում է դա մեզնից հեռու ինչ որ X հայ է վերաբերվում, բայց դա այդպես չի, դա մենակ Արցախում ապրող հայերի մասին չէր։ Դա վերաբերում է բոլոր հայերին, ու ասում եմ, նաև այն հայերին, որոնք պատրաստ են ցանկացած պահանջ կատարել Ադրբեջանի, որովհետև եթե նույնիսկ իրենք ինչ որտեղ ջան քաղաքական պատկանելություն չեն արսնել։ Դե հետո եթե իրենք ինչ որտեղ մոռանան, որ իրենք հայ են, ադրբեջանական կողմը երբեք չի մոռանա, որ իրենք հայ են։ Օրինակ Թալիատը չմոռացավ այնուամենայնիվ, որ Զորապը հայ էր։ Ես ասեմ, իրականում պատմականորեն վերացարկվելով այս իրավիճակից, պատմականորեն դավաճաններին երբեք ոչ մեկ չի ներում։ Նույնիսկ այն կողմերը, որոնք դավաճան չասացի, ուղղակի նայիվ էսպես։ Չէ, ուզում եմ ասել, նույնիսկ այդ մարդիկ, որոնք նայիվության կամ ինչ որ տարբեր հանգամանքների բերումով սկսում են համագործակցել հակառակորդ կողմի հետ, իրենց ոչ պատմությունն է, ոչ էլ այդ հակառակորդ կողմը։ Հասկանում դե թե դու քո ժողովրդին ես դավաճանել, քո պետությանը, քո զինակիցներին, բնականաբար մի օր էլ ինձ ես դավաճանել։ Մենք բազմաթիվ պատմական այդպիսի օրինակներ ունենք, սկսած Ալեքսանդրի չներելը Դարեհի գլխատող իր թիկնազորին, այսպես պատմական բաներ միշտ այդպես աշխատում։ Ինքը աշխատում է։ Գալով երեք Բրյուսելում տեղի ունեցող իրադարձություններին երևի նկատել եք տեղի ունեցավ Հայաստանի արտաքին գործերի նախարարի եւ եվրոպական երկու խոշոր չինովնիկների ասուլիսը, որտեղ անոնսվեց, որ Հայաստանին տրվում է $15 միլիոն եվրո օգնություն դիմակայելու հիբրիդային արտաքին հարձակումներին, եթե ձևակերպումս անշուշտ ճիշտ էր։ Հիմա այդ հիբրիդային արտաքին հարձակումները ինչ որ գեղեցիկ բոբոբառեր են հնչում, բայց դրա տակ իրականում կա ողջամիտ կասկած, որ մոլդովական սցենարն է, այսինքն Եվրամիությունը դառնում է Նիկոլ Փաշինյանի նախընտրական շտաբի պետը Հայաստանում։ Ունեք այդպիսի զգացողություն։ Իրականում ինձ համար Հայաստանի դեմ ցավոք սրտի ամենախոշոր հիբրիդային ու հոգեբանական պատերազմը մղվում է Հայաստանի իշխանությունների կողմից, արդեն տևական ժամանակ իրենք ուղղակի մաշեցնում են հանրային դաշտը, շատ վտանգավոր, ինքնությանը հարվածող, երբեմն ոչ մի տեղ չտանող այդ քայքայի ճորակարգերով Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը կլինի, եկեղեցու թեման կլինի, Մեսրոպ Մաշտոցին դասագրքերից նկարահանել, տարբեր կարող ենք թվարկել, բայց դրանք խորքային
իրենց ողջ չհամակարգվածության տպավորությամբ հանդերձ իրենք հստակ համակարգային խնդիրներ են փորձում լուծել պետության ու ինքնության կազմաքանման գործընթացում։ Մյուս հիբրիդային խոշոր հարձակումները եւ բանը գալիս է Ադրբեջանից, երբ որ Ադրբեջանի քաղաքական ղեկավարությունը ուղղակի կարող է միջամտել Հայաստանի Հանրապետության ներքին գործերին, որոշել թե այս երկրում ով կլինի վարչապետ, ով չի լինի, ու ինքը ըստ այդմ կկրակի թե չի կրակի, դեռից արդեն գալիս է Ադրբեջանի խոշոր ներգրավվածություն։ Ինչ վերաբերում է Եվրամիությանը, ապա ակնհայտորեն իրենք այդ ամբողջը փորձում են փաթեթավորել Ռուսաստանի հետ կապված։ Ու ես սկզբունքորեն դեմ եմ, որ որևէ արտաքին պետություն կլինի հյուսիսում, հարավում, արևելքում, թե արևմուտքում միջամտի իմ պետության ներքին գործերին, ինձ թվում է այսքան տարվա պատմությունից հետո պետք է կոնե սովորել քո ներքին հարցերը լուծել ինքնուրույն։ Բայց ինչպես կարող եմ դեմ լինել Ռուսաստանի միջամտությանը, այնպես էլ դեմ եմ Եվրամիության միջամտությանը կամ Միացյալ Նահանգների միջամտությանը, բայց այս պահի դրությամբ այո, այդպես է ստացվում, Եվրամիությունը ուղիղ գումար է տալիս Ռուսաստանի հնարավոր միջամտության դեմ պայքարելու համար, ինքը դրանով իսկ միջամտելով Հայաստանի ներքին։ Հա, բայց մենք ձեր մոտ օրինակ չկա смутные сомнения, այնքան Ռուսաստանից խոսիկ ռուսերեն ասեմ, որ այս ամեն ինչի անվան տակ Հայաստանում սկսվելու է եւ սկսվել է եւ շարունակվելու եւ ագնանալու է ընդդիմության նկատմամբ ճնշումներն ու քաղաքական հետապնդումները, դա եւ այդ ամեն ինչը վաճառվելու է թակառուսականության սոուսով։ Այո, սկսվելու է եւ այդ առումով իմիջիայլոց Թաթոն ճիշտ էր ասում, 3 հին ասում նախկիններ Ռուսաստան ու եկեղեցի։ Այս 3 հակայի հանգամանքով Փաշինյանը աշխատում է, տեսեք բարբերաբար եկեղեցու թեմով գալիս է մեկ ռուսական գործակալ են, հետո կուսակրանչ են, հետո էս են, հետո այն են, հետո այն են, բայց ինքը իրականում խորքային առումով փորձում է խախտել եկեղեցու նվիրապետական կարգը։ Այսօր երբ ինքը ասում է զեղչեք կաթողիկոսի անստեղից, այդ ցույց է տալիս, որ ինքը իր խնդիրը միայն կաթողիկոսի հեռացումը չի բնականաբար, այլ եկեղեցու նվիրապետական կարգի կազմաքանդումը, որը նաև այդ եկեղեցու կարևոր հնասյուններից մեկն է։ Ու այդ ճանապարհին ինքը պատրաստ է համագործակցել բարևարքության հարցում ամենամեծ հարցականներ ունեցող հոգևորականների հետ ճանապարհին, այսինքն Դուք ակնարկում եք Նավասարդ arczepiskopos-ին։ Ես ոչ մեկին չեմ ակնարկում, իրենք արդեն իրենց դեմքը ցույց են տվել, ըստ ում ակնարկի կարիքը տեղ չկա։ Այսինքն մարդկանց, որոնց հետ կապված հենց նույն Փաշինյանը ամենավերջին ձևակերպումներն է արել ու իր այդ քաղաքականությունը այս ճանապարհին գնալ ու այդ մարդկանց ձեռքը սեղմել ու սենց համբուրել եւ այլն, ցույց է տալիս, թե ինքը ինչքան կներեք, էլի բայց ստոր ու բարոյազուրկ է քաղաքականության մեջ, այսինքն դու կարող ես էլի նպատակ ունենալ, բայց ճանապարհին գոնե սենց մի հատ կես սկզբունք ունենալ, բայց ինքը այդ առումով անընդհատ նոր նշաձողեր է նվաճում, այդ անսկզբունքայնության, բարոյազրկության առումով շուրջը ես ընդհանրապես բան չունեմ, էլի արգելակներ չունեմ, որ ասում եմ դուք ինձ թերագնահատում եք, այդ լրիվ ինքն է։ Դուք իմ մասին հələ լավն եք մտածում։ Հա, դուք իմ մասին հələ ինչ-որ դրական բաներ եք լուրջ մտածում, ասենք այսքանից հետո, որ ես կարող ինչ-որ բանկավոր չանեմ, շուրջից ամեն ինչ կանեմ այդ ճանապարհին։ Բայց այո, խորքային առումով ինքը կոնկրետ հիմա ինքը նվիրապետական կարգի խախտման խնդիր է դրել ու ժամանակ հուլիսին երբ ինքը գրառում արեց եւ ասաց եկեք գնանք կանոնագիր քայոցը հանենք քննարկենք ամիսներով տեսնենք ճիշտը սխալը որն է տեղից սկսեց տեղից ես գրել էի որ սրանով ապացուցեց որ ինքը եկեղեցու տема ու այդ քաղաքականությունը գնում է ինչ վերաբերում է Ռուսաստան Եվրամիություն եւ այլն իհարկե բոլորը ում Փաշինյանին դուր չեն գալիս պիտակարում են որպես ռուսական գործակալներ կամ ժողովրդի լեզվով ասած ռուսի ագենտ ու այդ տրամաբանության մեջ իրանք կարող են բանտարկվել, իրենք կարող են հանիրավի մեղադրանքներ, իրենք կարող են քաղաքական հետապ միանշանակ այդ ամբողջին արևմուտքը ասում է դա ճիշտ է ասում, դա ռուսի ագենտներին է բռնում։ Այդ հակառուսականությունը արևմուտքում այնպեսի անպատկերացնելի չափերի է հասել, որ այդ առումով իրոք խնդիրներ։ Հոգեկան հիվանդության է էլի, Հա, շատ լուրջ խնդիրներ է, այսինքն մարդիկ այդ անվան ներքո պատրաստ են ամեն ինչ հանդուրժել ու արդեն այնտեղ լուրջ հարցեր կան, որքանով են իրանք մարդու իրավունքներ պաշտպանում եւ այլն, այս սկզբունքը որքանով այլևս աշխատում, ցանկացածին ում կարաս քաղաքական հետապնդման ենթարկես, ենթադրաբար իրեն կապելով Ռուսաստանի հետ ու ասելով այսպես չի լինում։ Մարդիկ կան տարբեր հայացքներ ունենան, բայց դա պատճառ չի որ դրանց բանտարկես էլի իրենց։ Դե Սամվել Կարապետյանի ականջականչի այդ կերկու բառի համար դե արդեն մարդը 6 ամիսա կալանքի տակ է, մնացած բոլորի հետ ամեն ինչ կարող է լինել, որտեղ եթե իր մասշտաբի ֆիգուրին կարողանում են տանել կալանավորման, մնացածին կարող են ու կարող են։ Բայց դրա հետ միասին տես ինչ կոալիցիա է ստացվում, հա։ Մենք ունենք պաստոր Նիկոլ Փաշինյան, որին աջակցում է հայ ժողովրդի ինչ որ հատվածը, չես կարող դրանից խուսափել, աջակցում է ուրեմն Ադրբեջանը, աջակցում է Թուրքիան,
աջակցում է Եվրամիությունը, աջակցում է այսպես կոչված նեոլիբերալ կամ լիբերալ աշխարհը, հա, որը որ հակառուսականության այս բանի մեջ առաջատամարտիկ է, դրա մեջ նաև Եվրամիությունը։ Աջակցում է որոշակի առումով, ինչ որոշակի առումով աջակցում է Միացյալ Նահանգները, Միանշանակ բնդում չի անում։ Ես հիշում եմ Միացյալ Նահանգների վերջին հայտարարությունները եւ ես դրանից եմ բացայտ հայտարարություններով եմ անում, ոչ մեկի հետ կապ չունեմ, հրապարակային հայտարարություններով եմ դատում, հա։ Սրա դեմ կանգնած է բսկտված մի ընդդիմություն, իրար հետ էս պահին շատ դեպքերում համ կոմունիկացիա չունեցող ու ներսում իրար հետ խնդիրներ ունեցող մի ընդդիմություն, չեմ ուզում ֆատալ ինչ-որ պատկեր ներկայացնել, բայց կարծես թե խաղը չսկսված եւ ավարտված է արդեն։ Չէ, միանշանակ այդպես չի։ Այդ ձեր նշած գործոններից միակ իրականը, որ կարող է դերակատարում անենալ, դա իր ընտրազանգվածն է, որը ֆիքսված օրինակ ասենք 20, ասենք 30 ինչ-որ X% է, որը մեծամասնություն չէ, ընդ որում էս հակաեկեղեցական արշավը ավելի մաշեցրեց այդ ռեսուրսը, որովհետև կներեք ասեմ էլի, ասենք մարդիկ, որոնց քանի որ ես այդ խմբակցության մեջ եմ, որոնք ակնհայտ ասել ու կիսվել են, որ իրանք աթեիստ են իրենց հասնում, ինձ լուրջ պատարագի են մասնակցում լուրջ դեմքերով, որ ասես վաու։ Գոնե ձեր մեջ է աթեիստին հարգեք էլի, ասենք ուրիշ բան չեք հարգում։ Մի խոսքով։ Այսինքն այդ ընտրազանգվածը նաև ցույց տրվեց, որ այդ տենց մեծամասնություն չի էլի, մարդկանց շատ հաճախ նաև այդ ատելության գործոնը մարդիկ պատարագից դուրս են գալիս, ամենավերջին հայհոյանքները շռայլում են իրենց մոտեցող լրագրողների կամ իրենց հակադրվողների նկատմամբ։ Բայց այստեղ կա հանրության пассив մի 60%, ինձ թվում է, որի հետ ոչ մեկ դեռևս ճիշտ չի կարողանում աշխատի, որովհետև ի վերջո ընտրության գնալու են այդ մարդիկ, այսինքն ինչքան էլ նույն Եվրամիությունը գումար դնի, տեխնոլոգիաներ դնի, տեղեկատվություն տա, խորհրդատվություն տա Փաշինյանին, տեղեկատվական առումով, բայց մի բան կա, որը Փաշինյանը հստականում է, չգիտեմ դա խորհրդանում, ինքը զզվացնում է հանրությանը։ Ինքը հանրությանը քաղաքական առումով քաղաքականություն դարձնում է զզվելի, որովհետև սա հսկայական նյարդեր է տանում էմոցիաներ, տանում բարկությունը առաջ բերում, ու ինչ որ պահից ցանկացած քաղաքացի, որ ապրում է աշխատում է այդ ոլորտում, այլևս չունի ցանկություն ներգրավելու այս ամեն ինչի մեջ, ինքը չի միացնում լուրեր, ինքը չի լսում ոչ մեկին, ասում բոլորը դել նույնն է, բոլորը դել վար եք տալիս այս երկրի, ես չեմ ուզում դրանով զբաղվել։ Գնացեք իրար կերեք կոպիտ ասած, որովհետև իրականում ոչ մի խնդիր լուծման բան չի ստանում դաշտում, այսինքն չի գալի մեկը ասում ես հարցերը կլուծեմ, սենց կլուծեմ, արի ինձ ընտրի, կամ գնա իր հետ խոսա պայմանավորվի, ասի արի ինձ ընտրի, այս հարցերը կլուծեմ։ Այստեղ մի շատ կարևոր գործոն է երիտասարդությունը։ Երիտասարդությունը առհասարակ դուրս է։ Նիկոլ Փաշինյանի ընտրազանգվածը, ասեմ, շատ ավելի տարեց մարդիկ են, եթե նայեք, նկատեք, որ ուզում են փաչեն ոտից գլուխ իրան, այդ տարեց մարդիկ են։ Երիտասարդությունը ես նայեմ։ Որում բառացի ոտից գլուխ, չէ՞։ Արդեն իմ գործը չի։ Ինչ վերաբերում է երիտասարդությանը, ապա ես առիթ ունեցել եմ ասել, որ իմ դիտարկմամբ երիտասարդության մի հատված շատ ավելի անկախ է, զատակարում է իր գումարը վաստակի ու նաև իր հայացքներով ավելի ազգային ու ազգայնական է, բայց իրանց հետ կրկին դու պետք է քաղաքականությունը սարքես գրավիչ մարդկանց համար, հատկապես երիտասարդների համար։ Եթե որևէ քաղաքական ընդդիմադիր ուժ կամ ուժեր կարողացան խելացի աշխատել ու քաղաքականությունը հետաքրքիր ու գրավիչ դարձնել երիտասարդների համար ու ներգրավել նրանց, ուզում եմ Միացյալ Նահանգները կամ կներեք Եվրամիություն 15 միլիոն տա, թե 50 միլիոն տա, դա Նիկոլ Փաշինյանին չի փրկելու։ Այսինքն դու գետնի վրա պետք է կարողանաս չի փրկելու։ Մենք ունենք օրինակներ, ամբողջ հարցը հենց այդ ախր։ Մենք խուսափում ենք այդ օրինակները ասելուց, բայց մենք ունենք օրինակներ, որտեղ հակաժողովրդավարական մոտեցումները ողջունվել են եւ ավելին աջակցվել ու պաշտպանվել են Եվրամիության կողմից։ Մենք ունենք ռումինական օրինակ, այլ որ հաղթած փաստացի ուժին բան արեցին, դուրս մղեցին process-ից։ Մենք ունենք մոլդովական օրինակը, երբ որ ֆավորիտ ուժերից մեկին դուրս մղեցին process-ից։ Վրացական օրինակն էլ բերեք։ Վրացական օրինակի պարագայում չեմ բերում, որտեղ վրացական օրինակում ընդդիմությունն է արևմտյան աջակցություն ունեցող, իսկ իշխանությունը իր լծակներով պահպանում է դեռ ամեն ինչ։ Դե ուրեմն թող ընդդիմությունը կարողանա սովորի նաև արևմուտքի հետ աշխատել ու դիրքավորումներ փոխել։ Բայց եթե դու գնում ես ընդդիմադիր ես ու գնում ես ասում ես ռուսի օրնված վոտերը գլներ ստեղ բանը շուտ կլներ, այսինքն դե տրամաբանություն դու ընտրություն չես հաղթելու։ Դու քո հին մտածելակերպով նոր ընտրություն չես կարողանալու հաղթես։ Դու պետքա նաև կարողանաս այդ զարգացումները անցալ այստեղ էլ քինչի համար, որ հասկանաս, ասես է սա իրավիճակը լավ է, սպահին ինչ եմ անելու, ոնց եմ աշխատելու, ոնց եմ մտածելու։ Այսինքն ստեղից գալիս է խնդիրը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է խելացի, այլ մյուսները խելքի հետ կապված խնդիրներ։ Շատ բանով կարաս տարբերվես, որովհետև այդ նույն Եվրամիության կամ Միացյալ Նահանգների Եվրամիությունն դեռ շատ խառը իրավիճակ է, իրանք էլ իրանցից գլուխ չեն հանում։ Նույն Միացյալ Նահանգների աջակցությունը ու ներգրավումը process-ում կարա շատ խելացի օգտագործես։ Օրինակ բերեմ, մի քանի օրինակ, որ ես գիտեք սիրում եմ գործնական խոսքը։
Տեսեք, այս Ալիևի զավթողական ծրագրերը, այս ամբողջ քաղաքականությունը երկարաժամկետ առումով ողջ թրիփի գաղափար ու Միացյալ Նահանգների միջնորդություն դնում են հարցականի տակ։ Ես վստահ եմ, որևէ մեկը չի գնում, այս ամեն ինչը չի զեկուցում համապատասխան, չգիտեմ, գրասենյակին, սպիտակ տանը եւ այլն եւ այլն։ Ոչ մեկ կանխարգելիչ ոչինչ չի անում, որովհետեւ որոշել են այդ խաղը խաղան։ Բայց եթե դու կարողանաս փաստական ցույց տաս, ասես Թրամփ, ասենք, դες ոնց է քո ամբողջ հեղինակություն դնում հարցական տակ։ Նոբելյան մրցանակից ես խոսում։ Դու այն ժամանակ ասիր գերիները, ես ասեմ տունը կլան, հիմա ասել ես թե չէ, բայց ինչ է հիմա տանը չեմ, բա որն է խնդրեմ, ոնց քո խոսքը չի հարկում։ Դու պետք է իմանաս ում հետ ոնց աշխատես։ Ամեն մեկը ունի իր մոտեցման ձևը, ոնց լինելով բավականին էքսցենտրիկ առաջնորդներ, ամեն մեկը իր տեղում կարա մրցի իր էքսցենտրիկ կերպարներով, բայց դու կարաս այդ քաղաքականություն տանես։ Հիմա մյուս դրվագը Ռոմի Պապը մասնակցեց Ստամբուլում այդ մեր եկեղեցի բարևներ հղած Կարագին կաթողիկոսը ճիշտ այնտեղ որոշակի հետաքրքիր դրվագներ կան, բայց մեկ այլ դրվագով երբ այցելեց Լիբանան հանդիպեց Արամ կաթողիկոսի հետ։ Տեսեք, ասենք, եթե մենք ոչ թե այսօր քննարկենք կամ զբաղված լիներ իշխանությունը եկեղեցու քայքայմամբ, առ կարողանար քրիստոնեությունը որպես նաև գործոն ու արտաքին քաղաքականության մաս օգտագործել, մենք այնքան հարց կարայինք լուծենք, բայց դրա փոխարեն մենք զբաղված ենք ինքներս մեր տակը քանդելով ու փորելով։ Մենք այդքան անզոր ու անպետք չենք էլի, մենք բավականին հսկայական մարդկային ռեսուրսներ ունենք տարբեր տեղերում ու հենց այդ կամքի, խելքի, որոշակիորեն որոշ հարցերի շուրջ գոնե միաբանության բացակայությունը բերում է խնդիրների։ Ու նայել ասել, վայ այս մեկը Նիկոլին պատժ կարեց, վայ Էրդողանն է անում, վայ Ալիևն է անում, վայ չգիտեմ են անում, դե վсё, նստենք հարմարվենք, թե ոնց են գալու մեր երկիրը իրար հետ կուրտան։ Չէ, ասենք այդ դեպքում ես պետք է իրենց հավաքեմ, այս երկրից գնամ, ինչի եմ խոսում ես, քանի իմաստը օրն է։ Շանս կա։ Հանրագումարը դա է։ Ես ասում եմ, եթե պայմանական ասած 60%-ը, որ այսօր քաղաքականություն զզված ու անտարբեր է, իրան ինչ որ X ընդդիմադիր ուժ կամ ուժեր կարողանան ներգրավել process-ում, ինքը գնա քվեարկությամբ, ոչ վաղարշապատի սցենար էլ չի կրկնվելու։ Այդ սցենարները կրկնում են, որտեղ շատ փոքր մաս է գնում ընտրության։ Ընտրության գնում է բացառապես նրանք, որոնք կամ ընտրելու են Նիկոլ Փաշինյանը կամ նախկին իշխանությունը։ Ու այդ դեբատի մեջ Նիկոլ Փաշինյանը միշտ հաղթելու է։ Որտեղ իր այդ ռեսուրսները, այդ ռոպագանդան շատ ուժեղ են այդ առումով։ Որտեղ արդեն վերջ այդ թեման փակված է, նախկին իշխանությունները չեն կարելի իշխանություն վերցնել Հայաստանում, դա պարզ է արդեն շուտվանից 21 թիվը դրա ապացույցներ։ Ես հիշում եմ այդ օրերին, երբ որ պարտված, ձախողված, կատարյալ ձախողված Սև լճի հետ տեղ ունեցած դեպքերից հետո Նիկոլ Փաշինյանը ընտրությունը հաղթում, որովհետև այդ Քոչարյանի ֆուրորից հետո այնքան մարդ ասես ոնց իրենք գալիս են իշխանության, սպասի գնանք այս Նիկոլին քվեարկենք։ Իրանք ոչ թե գնացին նրան, այլ նրա դեմ քվեարկեցին։ Եթե դու այս դեբատից կարողանաս դուրս ինչ որ նորարարքեր ձևավորես ու այս արանքը ճղես, որ բարդ է, չեմ ասում հեշտ է։ Հեշտներ կանեին էլի։ Ահագին խելք պետք է դնես ու աշխատանք, անհոգնել աշխատանք։ Ով որ այս կռվի մեջ առաջինը հոգնեց, ինքնան ցախողել։ Այլ Նիկոլ Փաշինյանը ինչ անում։ Համառորեն քանդում է այս պետականությունը։ Այդ համառությունը պատկերացնեք, դներ մի քիչ, ասենք, Ադրբեջանին չեզոքացնել։ Մի քիչ այդ համառությունը տեղտան չերի կհասնեինք։ Չէ, այն մարդը ոնց որ Ալիևն է համառորեն քանդում հայոց պետությունը, це Նիկոլ Փաշինյանն է քանդում։ Հիմիջիալոց ոնց որ Ալիևը չբավարարվեց Լեռնային Ղարաբաղն, հեսա Նիկոլ Փաշինյանը չբավարարում Լեռնային Ղարաբաղ։ Շուտ սինխրոն էս մարդիկ իրար հետ գնում են, թե ինչի ոնց բան, մի օր թող դատավարությունը բարձի ես իմ գնահատական վաղություն տվել դրան։ Բայց հա, իհարկե լուծումներ կան ու դու պետք է դրանց հետ աշխատես։ Ես կարծում եմ Միացյալ Նահանգների աշխատանքը կարա շատ օգուտներ բերի այդ առումով։ Իսկ Ռուսաստանը իստում է այս առումով շատ անտարբեր ու չեզոք է այս փուլում։ Ես չեմ տեսնում Ռուսաստանի որևէ ներգրավվածություն, դա բոբո են սարքել մեծ ռուսներից։ Ռուսների խնդիրները Ուկրաինայում իրենց այստեղ մինչև վերիք են էլի։ Ամբողջ խնդիրները սկսվեցին, երբ Ռուսաստանը ներգրավեց Ուկրաինայում։ Բա, հետո էլ ասում են Ռուսի ագենտ։ Շատ բան են ասում։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ, մենակ մի դրվագով էլ ավելացնեմ, որպես լուծում դուք Սամվել Կարապետյանի օրինակը բերեցիք, ես վերջերս նույն կին քաղաքապետարյալ Լիդիա Մանթաշյանի դեպքը Տեսեք, երբ հանրային իրար հետ շատ հարցերում անհամաձայն կողմերը մի հարցի հետ կապված որոշակի կոնսենսուս են ցուցաբերում, դա իրավիճակա փոխվում։ Այդ հանրային գործոն ու ճնշման նշանակությունն էլ պետք չի թերագնահատել, ուղղակի մարդիկ պետք է երբեմն իրենց էգոները կամ տարբեր հարցերում ունեցած հակասությունները մի կողմ դնեն, որոշակի սկզբունքային թեմաների շուրջ ու դա սկսում աշխատել։ Շնորհակալ եմ։ Իմ հյուրն էր ադրբեջանագետ, պատմականությունի թեկնածու Տաթև Հայրապետյանը, մենք կհանդիպենք, մնացեք խաղաղությամբ։